Բարև ձեզ։ Ուրեմն մենք խոսացինք for each ֆունկցիայի մասին, եկեք ուղղակի վերհիշենք նրան։ Նախ եւ առաջ հիշենք ինչպես կարելի է իրան ստեղծել 0-ից, հա։ Եկեք ստեղծենք ուրեմն let for each, հա, ամեն մեկի համար։ Այս for each-ը ուրեմն պետք է վերցնել երկու արժեք, հա, մի հատ զանգված եւ մի հատ ֆունկցիա, որը կկանչվի ամեն անդամի համար, հա, ամեն արժեքի համար, որը կա այդ զանգվածի մեջ։ Ուրեմն r եւ fun, ասենք թե սա անուններն ուղակի կարող ենք իրանք կոչենք Հոպար եւ Պողոս, կարեւոր չի։ Հիմա քանի դեռ, ուրեմն let i = 0, քանի դեռ while i have ավելի քիչ է const r.length, ստեղ i-ը պետք է մի հատ առաջ տանենք, i-ը հավասար է i + 1։ Okay. Այսինքն ինչ է ստացվում, որ ստեղծում եմ loop, որը կպտտվի այնքան անգամ, ինչքան որ անդամ ունենք, ուրեմն մեր զանգվածի մեջ։ Ուրեմն մի հատ դրուկ ասեմ նախ եւ առաջ, որ ուրեմն ստեղ երբ որ ասում ենք i հավասար է i + 1, դա նույնն է, ինչպես որ մենք անենք i + հավասար է 1։ Okay? Սա եւ սա նույնն է։ Ուղղակի sense մի քիչ ավելի կարճ ենք գրում, բայց սա նույն բանն է։ Ուղղակի որ i-ը անընդհատ նորից չգրենք, կարող ենք այսպես անենք։ Նենց որ եկեք այս օրինակում այսպես անենք։ N-ը լա ճիշտ, սա էլ լա ճիշտ։ Ուղղակի սա մի քիչ ավելի փոքր է, մարդիկ մեկ-մեկ նախընտրում են այսպես։ Okay, եկեք շարունակենք։ Ուրեմն r i-ն ենք վերցնում, հա, եւ կանչում ենք այդ fun-ը, տրված function-ը այդ արժեքով։ Այդքան բան։ Այսինքն հիմա եթե մենք ունենք ինչ-որ մի զանգված, a, ասենք թե, կամ զու, կարևոր չի, որի a-ը շատ է օգտագործվում ուղղակի։ Եկեք ստեղ գրենք, չգիտեմ, 5, ինչ-որ թվեր, անկապ, կարևոր չի, օրինակ, հա, հիմա մենք կարող ենք կանչենք for each այդ զույով եւ տանք իրան մի հատ ֆունկցիա։ Այսինքն ապասենք տալիս երկու արժեք, հա, s array-ը, s զանգվածը եւ s ֆունկցիան, հա։ Այս ուրեմն զանգվածը կգնա կմտնի ստեղ, այս ֆունկցիան կգնա կմտնի ստեղ։ Ինչպես տեսնում եք, այս ֆունկցիան կանչում ենք ինչ-որ արժեքով, նենց որ եկեք ընդունենք այդ արժեքը, val, եւ ինչ-որ գործողություն անենք, ասենք թե նկարենք այդ val-ին էկրանի վրա։ Օրինակ, եկեք սա ուրեմն աշխատացնենք եւ տեսնում ենք ուրեմն 5, 28 եւ 892։ Ահա, ճիշտ է։ Ու լավ է ինչու՞մ է այս տիպի ստրուկտուրայի, որ եթե ապագայում մենք ուզենանք ինչ-որ ուրիշ գործողություն անենք ցիկլի մեջ, ամեն անդամի համար, որը զանգվածի մեջ կա։ Մենք պետք չի ստեղծել let, while եւ այլն, եւ այլ ընդհանրը կարող ենք for each function տանք եւ ավարտենք։ Հիմա, ինչպես նշեցի, բայց այդ կարևորը հասկանալ for each-ը ինչպես կարող ենք մենք ստեղծենք, բայց իրականում այդպեսի բան արդեն կա։ Ես ամենը կարող ենք հանել եւ ընդհանրապես ասենք zoo get for each, դե parza բնականաբար քանի որ for each-ը արդեն կպած է այդ զանգվածին, պետք չի էլ նորից զանգվածը իրան պաստալ, ինքը արդեն գիտի ինչ զանգված պետք է օգտագործել, հենց որ դա պետք չի, ընդհանրապես իրան պասենք տալիս հենց այն ֆունկցիան, որը պետք է աշխատի ամեն անդամի համար։ Աշխատացնում ենք, ահա տեսնում ենք 5, 28 եւ 892։ Հույսով եմ, այսքանը պարզ է, շատ հեշտ է, սա ընդհանրապես ասում է, ուրեմն, է զանգվածի համար, ամեն անդամի համար կանչիր այս ֆունկցիան։ Պարզ։ Հետո ինչ ուզում ենք, դնում ենք այս լոգիկայի մեջ։ Շատ հեշտ է։ Հիմա, եթե մենք ուզում ենք, ուրեմն, անդամները այս զանգվածի դարձնենք ուրիշ, օրինակ ցեզ ասեմ, պատկերացրեք, ասենք ամեն անդամի համար մենք ուզում ենք բազմապատկենք երկուսով։ Ինչպես դա կարելի է անել։ Ուրեմն, դե մի վարիանտը այն է, որ ստեղ ուրեմն մենք կարող ենք ինչ-որ, դե իրականում էս ֆունկցիան, որ պաս է տալիս, որ կանչում է մեզ, բացի արժեքից նաև տալիս է հիմիկվա ինդեքսը, ինդեքսի արժեքը, որ էս արժեքի ինդեքսը, հա, այսինքն եթե 5 տա, կտա 0, 28 տա, կտա 1, 892 երբ որ տա, i-ը կլինի 2, օքեյ, ու տենց ինդեքսն է, ու մենք կարող ենք պրինցիպի ինչ-որ sense բան անենք, զու, ասենք թե i-ը թող լինի val անգամ 2, Okay. Սա կաշխատեր ու դրանից հետո զուն կփոխվեր։ Ու կդառնար, այսինքն 10, 2 անգամ 28 եւ 2 անգամ 892-ի արժեքները, չէ՞։ Դա մի վարիանտ է, բայց կա մի քիչ ավելի էլեգանտ, հա, ավելի գեղեցիկ մեխանիզմ, որը կոչվում է map։ Map։ Այսինքն ստեղ ոչ թե կանչում ենք for each, այլ կանչում ենք map։
map-ը for each-ից ինչով է տարբերվում։ Ինչպես տեսնում եք, նույն ձևի ֆունկցիային տարվում, նույն ձևի ինքը մեզ տալիս է արժեք ամեն անդամի համար եւ իր համապատասխան ինդեքսը, բայց այն արժեքը, որ մեր ֆունկցիան վերադարձնում է, վերագրվում է այդ ինդեքսի մեջ, բայց նոր զանգվածի մեջ։ Հին զանգվածը չի փոխում։ Այսինքն ինչ է ստացվում։ Հիմա մենք return ենք անում, վերադարձնում ենք val անգամ 2, եւ այս ամբողջը վերադարձում է մի նոր զանգված, որի բոլոր անդամները երկու այդ արժեքները անգամ 2-ի արդյունքներն են։ Այսինքն եկեք ուղղակի այս թվերը բարձրացնենք, որ ավելի հեշտ լինի խոսալի անց մասին։ Ասենք թե sense, հա։ Եթե մենք մի հատ նոր փոփոխական ստեղծենք, ասենք bar, երբ որ zoom map անենք ամեն անդամի համար, անենք բաժնապատկած 2 եւ return դա անենք, դա կմտնի այս նոր array-ը կստեղծի, որը կվերագրվի bar-ի մեջ։ Այսինքն ինչ է ստացվում, մենք այդ նույն արդյունքն ենք ստանում bar-ի մեջ, ինչպես որ եթե ամեն անդամը բաժնապատկենք 2-ով, բայց zoom-ի զանգվածին չենք փոխում։ Okay, ստանում ենք մի հատ նոր array, որը ունի այդ արդյունքը։ Այսինքն, եթե alert անենք zoom, հետո alert անենք bar-ը, կտեսնենք ինչ կստացվի, նայեք։ Դե zoom այդ հին զանգվածն է, չէ՞, 5 2 3։ Հիմա bar-ը կլինի մի հատ նոր զանգված, որի բոլոր անդամները այս թվերը անգամ 2-ի արդյունքներն են, այսինքն պետք է լինի ինչ-որ 10, 10, 4 ու 6, չէ՞։ Եկեք տեսնենք 10, 4 ու 6, խնդրեմ։ Okay? Այսինքն ինչ է ստացվում։ Եթե դուք ձեր կոդի մեջ որևէ ժամանակ պետքա ինչ որ զանգվածի արժեքներից ստանաք ինչ որ նոր զանգված, որը ունի այդ զանգվածներից ինչ որ ուրիշ փոխած իրավիճակ, միշտ փորձեք օգտագործել map։ Հիմա սա մի օրինակն է, թե ինչպես իրան կարող եք օգտագործել։ Եկեք ձեզ տամ եւս մեկ օրինակ։ Պատկերացրեք, մենք ունենք մի հատ զանգված people, մարդկանց, մարդիկ։ Սա զանգված է, որի մեջ կլինեն օբյեկտներ։ Այս օբյեկտի մեջ մարդկանց մասին ինչ որ ինֆորմացիա է, name, անուն, Joe, ասենք թե, last name, ազգանուն, Միքայելյան, ասենք թե, չգիտեմ, հետո թող լինի եւս մեկ հատ, ուրեմն name, Mike, ինչու՞ չէ, last name, Պողոսյան, ասենք թե, ինչ որ տես մի բան, եւալն եւալ։ Հիմա մենք ո՞նց կարող ենք ստանանք մի ցուցակ, մի զանգված, որի մեջ մարդկանց անուններն են միայն։ Դե ինչպես, դե պատկերացրեք, ուրեմն մենք պետք է ամեն անդամից կարդանք ուրեմն անունը, name արժեքը, եւ վերադարձենք եւ դնենք մի հատ նոր զանգվածի մեջ, չէ՞։ Հիմա մենք կարող ենք for each-ով դառնանք ինչ որ sense, ստեղծենք մի հատ նոր։ Հիմա մենք չենք ուզում այս հինը ջարդենք, այս հինի վրա փոխենք, մենք ուզում ենք մի հատ նոր զանգված, names, հետո ասենք people.forEach ամեն անդամի համար, ստեղ ուրեմն կվերցնի մի հատ ֆունկցիա, որը կվերցնի ուրեմն val եւ index-ը, չէ՞։ Ու ստեղ ուրեմն այս val-ը, այսինքն այս ամեն մի object-ից մի հատ գալու են ստեղ, այսինքն ես հիմա val.name կվերցնեմ եւ կդնեմ names-ի մեջ, այսինքն names i match, ես կդնեմ ինչ որ val.name, չէ՞, ինչ որ sense տիպի բան կարող եմ անեմ, ու դա կաշխատի։ Հիմա ես եթե alert անեմ names, կտեսնեք ինչ կլինի՝ Joe եւ Mike, այսինքն ինչ է ստացվում, որ ես այս զանգվածը, որի մեջ կան object-ներ, որը ունեն ամեն object-ը ինչ որ մարդու ինչ որ ինֆորմացիա, հա, անուն, ազգանուն, ապագայում հեռախոսի համար կապ չունի, ես այդ object-ներից հանում եմ միայն անունը եւ գցում եմ մի հատ զանգվածի մեջ, այսինքն մի object, մի զանգվածից ես ստանում եմ մի հատ ուրիշ զանգված հիմված այդ արժեքների վրա, ու ես ստանում եմ զանգված, որը կա Joe and Mike։ Հիմա որպեսի սա մի քիչ ավելի էլեգանտ ձևով գրենք, ոչ թե ստեղծենք մի հատ նոր array, հետո ստեղ ինչ-որ այդպես խառը-խուրը բաներ անենք, մենք նույն արդյունքը կարող ենք ստանալ այսպես, նայեք, let names, սահանենք, for each-ի տեղը map անենք, եւ ստեղ ընդհանրապես վերադարձնենք սա, նույն արդյունքը կստացվի, նայեք, Joe եւ Mike։ Այսինքն ինչ է ստացվում, որ n արժեքը, որը ֆունկցիան վերադարձնում է, գրվում է համապատասխան այդ ինդեքսի մեջ, նոր զանգվածի մեջ, եւ այդ նոր զանգվածը, երբ որ արդեն ստեղծվում, ավարտվում է,
վերադարձնում է այս map ֆունկցիան, որը այս պահին մենք ուրեմն հետ վերագրում ենք names-ի մեջ, եւ հետո տպում ենք էկրանի վրա։ Okay? Բայց այս map-ը շատ-շատ է օգտագործվում, շատ։ Եվ շատ օգտակար է, ելի եմ ասում, ինչ որ զանգվածի արժեքների հետ, եթե ուզում եք ինչ որ վերածեք իրան ինչ որ ուրիշ բանին, հա, ինքը շատ օգտակար է։ Նենց որ միշտ երբ որ ինչ որ տենց դեպք եք տեսնում, մի փորձեք իրան լուծել while-ով կամ for-ի-չով, այլ հասկանալով, որ օ, այս են դեպքնա, որ ես ուզում եմ մի զանգվածը վերածեմ ինչ որ ուրիշ զանգվածի, հա, այդ այդ ժամանակ գիտեմ, որ պետք է օգտագործեմ map-ը։ Okay, that's for mish process. Ուի միջալոց, մի բան եմ ասեմ։ Ուրեմն, երբ որ ուրիշների JavaScript գրած կոդը մենք ուսումնասիրում ենք, ու մենք տեսնում ենք, որ իրանք կիրառում են այս դեպքը, բայց while-ով կամ for-ի-չով, դա ամիջապես ոնց որ սիգնալա, որ իրանք լավ չեն տիրապետում JavaScript-ի այսպիսի դետալները։ That's for միշտ ուշադրություն դարձրեք եւ փորձեք միշտ ճիշտ գործիքը կամ ճիշտ լուծումը կիրառել ճիշտ դեպքում։ Okay, ելի եմ ասում, map-ը նրա համար է, որպեսզի մի զանգվածից մենք ստանանք երկրորդ զանգվածը։ Okay? Այդքան բան, հույսով եմ բարձր, շուտով կհանդիպենք։ Շնորհակալություն։